Որ գործի շրջանակներում են հրավիրել ձեր պաշտպանյալներին։ Ինչպես գիտեք, Նաթան Սրբազանին վերագրվող ձայնագրությանը այդ փաստերը ստուգելու համար նախաձեռնված վարույթի շրջանակներում իհարկե հայր Ռուբենի ներկայությունը կամ նրա հարցաքննությունը մեզ համար անակնկալ էր, որտեվ որևէ կերպ առնչություն չենք կարողանում գտնել։ Այնուամենայնիվ քիչ անց կմտնենք, հա, մեզ րոպեներ է մնացել, կմտնենք քննչական մարմին եւ կհասկանանք, թե ինչու են այսպես նորից անհարմարություններ ստեղծում մեր հոգեւորականների համար։ Հայր Ռուբենին առաջին անգամ են կանչել, հա, ձեզ առաջին Այո, այո, առաջի անգամ են կանչել։ Նախորդ անգամ, դե գիտեք, Արագածոտնի թեմի քահանաների հարցաքննություններն էր, հետո նաև հարցաքննության ծանուցումներ, հա, ներկայանալու ծանուցումներ ուղարկվեց եւ հետո կիրակի օրով, գիտեք, այդ ծանուցումների մասին, ոչ հասկանալի, ոչ էլ իրավաչափ։ Դրանից հետո մենք որևէ այլ ծանուցումների մասին տեղեկացված չէինք, առ այսօրվա տեղի ունեցող հարցաքննությունները, որոնք վաղը նույնպես շարունակվելու են, եւ ասեմ, որ Արագածոտնի թեմի ոչ բոլոր քահանաներն են հարցաքննության կանչված նոյեմբերի 12-ին եւ 13-ին։ Տեսնենք, մասնակցենք, տեսնենք ինչ է տեղի։ Երկու գործ կա, մեկը Նաթան Սրբազանի անվան հետ կապվող, մյուսը կարգալույծ քահանայի հարցազրույցի հիման վրա, Դանիել Իոաննիսյանի հաղորդման հիման վրա։ Դա Արագածոտնի թեմի քահանաների գործին վերաբերող վարույթն է։ Քահանաները հրավիրվել Նաթան Սրբազանի Անկեղծ ասած չգիտեմ, մեր մյուս գործընկերներն են, հա, մեր տեր հայրերի ուրեմն ներկայացուցիչություն իրականացնում, որպես փաստաբան մասնակցել։ Ես հիմա ներկայանալու եմ հայր Ռուբենի հետ եւ քիչ անց, իհարկե ժամեր անց արդեն կիմանանք, դատողություն կանենք, թե ինչա Դուք առաջին անգամ եք հրավիրվում եւ դուք Մայրաթոռում եք, հա? Մայրաթոռի վարդապետներից եք։ Այո, Մայրաթոռի հայեցակարգային գրասենյակի պատասխանատուն եմ։ Դուք Նաթան Սրբազանի հետ եք աշխատում, անմիջապես նրա հետ։ Ոչ։ Ես 15 տարի աշխատել եմ քրեակատարական հիմնարկներում։ Որպես քահանայի։ Որպես պատասխանատու հոգևոր ծառայության։ Ըստ ձեզ ինչու են ձեզ հրավիրել այդ գործով։ Տեղյակ չեմ։ Հարցազրույցում ձեր անունը կարծես թե չի հնչում։ Ոչ։ Ոչինչ։ Ինչ հարցազրույց։ Եթե Նաթան Սրբազանի գործով են ձայնագրության մեջ հարցազրույց։ Եթե դա եթե այդ ձայնագրությունը նկատի ունեք, իմ անունը չի հնչում, բայց նույնիսկ եթե հնչել էլ, դա ինչ է։ Ըստ ձեզ ինչու են ձեզ հրավիրել այս։ Տեղյակ չեմ։ Դուք ձեր գործի բնույթից ելնելով որևէ քահանայի հորդորել եք մասնակցել ընդդիմության ցույցերին։ Ոչ։ Չի եղել։ Ոչ։ Որոնք են ձեր պարտականությունները Մայրաթոռում։ Արդեն նշեցի, հայեցակարգային գրասենյակի պատասխանատուն որևիցե վարդապետական կամ եկեղեցու դիրքորոշման հետ կապված երբ որ հարցեր են լինում, մեր բաժինն է մշակում, բացի դրանից սոցիալական վարդապետության այդ գործի վրա ենք աշխատում։ 3 ամիս է որ նշանակված ենք, հա, ոնց որ արդեն առաջին անգամ եք Առաջին անգամ, այո, պատիվ ունեմ տեսնելու քննչական։